Շրջակա միջավայրի նախարարությունը շրջանառության մեջ է դրել տեղեկատվության ազատության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը, այն իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում է զետեղվել և մինչև դեկտեմբերի 17-ը քաղաքացիները կարող են դեմ կամ կողմ քվեարկել առաջարկվող փոփոխություններին։ Նպատակը, ըստ նախարարության փաստարկների, օրհուսի կոնվենցիայի ամբողջական կիրառումն ապահովելն է, նաև սահմանադրության և տեղեկատվության ազատության մասին օրենքի համապատասխան դրույթների շրջանակում շրջակա միջավայրին վերաբերող տեղեկատվությունը տնօրինող սուբյեկտին հանրային շահը ու անվտանգությունը պաշտպանելու հնարավորություն ընձեռելն է, եթե ծագում է ոլորտին վերաբերող խնդիրների կարգավորման հարց։ Նախագծի նպատակի բովանդակության առաջարկվող լուծումների դիտարկվող թերությունների մասին առաջիկա օրոպեներին կզրուցեմ ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդոյանի հետ, բարի երեկո, Տիկին Դոյդոյան։ Որքան հասկանում ենք, այս նախագիծը ձեզ համար անակնկալ է, նախ բացատրեք, թե ինչու եք անակնկալի եկել, արդյոք գերատեսչությունները, այդվում նաև տվյալ նախարարությունը տեղեկատվության ազատության մասին օրենքի որոշ բացել լրացնելու համար գործընթացներ ծավալել չի կարող, և ինչն է ձեզ համար այստեղ վիճարկելին։ Շնորհակալություն։ Այո, անակնկալ էր և շատ խիստ բացասական անակնկալ, և մենք անմիջապես նույն օրը հանդես եկանք հայտարարությամբ, և լրագրողական բոլոր կազմակերպությունները սատարեցին և միացան այս հայտարարությանը, որով խստորեն քննադատեցինք շրջակա միջավայրի նախարարությանը մի քանի պատճառներով։ Առաջին ամենակարևոր հանգամանքն այն էր, որ տեղեկատվության ազատության մասին օրենքը, որն ընդունվել է 2003-ից և արդեն իսկ ունի 16-ամյա շատ հարուստ և առաջավոր դրական փորձ, չի կարող մեկ նախարարության կողմից ըստ այդ նախարարության առաջնահերթությունների, տարբեր ծրագրերով ստանձնած պարտավորությունների ենթարկվել փոփոխության։ Խոսքը փոփոխության, թե լրացումների մասին։ Խոսքը առայժմ ես խոսում եմ ձևի մասին, թե այն ձևը ինչպես ընտրվել էր, որպես այս փոփոխությունները կյանքի կոչվեն։ Այսինքն ձևը, process-ը ամբողջությամբ խաթարում է պետություն քաղաքացիական հասարակություն ձևավորված շատ լավ երկխոսություն այս ոլորտում։ Եվ լրագրողական կազմակերպությունների առաջին մտահոգությունը հենց այն էր, որ մենք շատ լավ պատրաստ ենք ձեզ հետ երկխոսելու և քննարկելու համատեղ դեռևս գաղափար որպես, ոչ թե այն ընդունված, ցավոք ձևավորված ինչ-որ պրակտիկա է առաջանում, որ մենք դնում ենք Իդրաֆթում, որ արդեն հանրային քննարկումների հարթակ է, կտեսնեք, կնայեք, շատ լավ, չեք տեսնի, էլի շատ լավ, այսինքն մենք մեր պարտավորությունը կատարել ենք, ամենևին ոչ, հանրային քննարկումները, հանրային լսումները հենց կոչված են նրա համար, որ որպեսզի գաղափարը արդեն ձևավորված, զուտ որպես հում գաղափար քննարկման դրվի քաղաքացիական հասարակությանը, եւ ոչ թե արդեն պատրաստի նախագիծ դնում են շրջանառության մեջ եւ ասում են, ահա եկեք ծանոթացեք եւ ձեր կարծիքն ասեք։ Սա շատ բացասական եւ մերժելի ձև է աշխատանքի, եւ երկրորդ հենց հատկապես այն, որ հիմա պատկերացնենք մի իրավիճակ, որ ամեն նախարարություն էլ ունի իր առաջնահերթությունները, իր ցանկությունները այդ օրենքի հետ կապված, հատկապես և նաև աշխարի ոչ մի կառավարությանը դուր չի գալիս տեղեկատվության ազատության մասին օրենսդրությունը, որովհետև դա ի վերջո իրենց համար բավականին լուրջ պարտավորություններ է առաջացնում, գլխացավանք է, որովհետև պետությունը ինքը պարտավորվում է, որ յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր հարցման պետք է լիարժեք ամբողջական տեղեկատվություն տա, ինչը ինչ խոսք բավականին դժվար է որոշ դեպքերում իրականացնել։ Ի վերջո ոչ բոլորն են կարողանում կամ ուզում են թափանցիկ աշխատել։ Եվ հենց այդ ցանկությամբ է հենց պայմանավորված, որ շատ երկրներում անընդհատ փորձեր են արվում փոփոխելու, դեպի վատ է դարձնելու տեղեկատվության ազատության օրենքները։ Մենք նույնպես բացառություն չենք, և անցած 16 տարիների ընթացքում չի հաջողվել կառավարություններին, թեև 9 անգամ փորձ է արվել փոխելու այս օրենքը, բայց 9 անգամ էլ քաղաքացիական հասարակությունը մերժել է այն երևույթը, որ կառավարությունը ինքը պետք է նախաձեռնի և փոփոխի, որովհետև ցավոք երբևէ կառավարությունների նախաձեռնությունները այս օրենքի հետ կապված դրական չեն եղել, որովհետև միշտ կառավարությունը փորձում է ավելի հեշտացնել իր պարտավորությունները ստանդարտ, ավելի թոթափել իր վրա դրված բեռը հրապարակայնության թափանցիկության առումով։ Ինչ վերաբերում է այս, նորից վերադառնալով այս նախաձեռնությանը, նախարարության, նշեմ, որ արգելվում է, չի կարելի տեղեկատվության ազատության մասին օրենքը ըստ ոլորտի առաջնահերթությունների փոխել։ Հիմա պատկերացնենք վաղը, առողջապահության նախարարությունն է գտնում, որ իրենց ոլորտին առանձնահատուկ տեղեկությունները պետք է հատուկ կարգավորման ենթարկվեն այս օրենքով։ Մյուս օրը էկոնոմիկայի նախարարությունն է, մյուս օրը պաշտպանության նախարարություն։ Եվ այսպես այս օրենքը կստացվի կծկտուր ինչ-որ հատվածային փոփոխություններ,
օրենքում կկատարվեն, որի արդյունքում կխաթարվի ամբողջ օրենքի եւ տրամաբանությունը եւ կառուցվածքը եւ հետեւաբար խստորեն կնվազի նաեւ նրան մեծ ազդեցությունը, որ առ այսօր ունեցել այս օրենքը նախ անցած 16 տարին։ Փոքրիչ կարող եք մանրամասնել թեկուս կարճ այս օրենքի նպատակի բովանդակության մասին, ինչն է խնդիրը հենց ինչն է շրջակա միջավայրի նախարարության այս օրենքում այդպես դուր չի գալիս, ինչ կարգավորումների մասին է խոսքը։ Բովանդակության առումով երկու շերտով կխոսեմ։ Առաջինն այն է, որ արգելվում է հատվածային կծկտուր, այսպես կտոր-կտոր փոփոխությունները այս օրենքում։ Այո, օրենքը կարիք ունի բարեփոխման, բայց բացառապես համակարգված եւ ամբողջական եւ հայեցակարգային մոտեցման արկայության պարագայում, ինչը մենք այս դեպքում չունենք։ Երկրորդ, այստեղ կան վիճելի դրույթներ, հատկապես առաջարկվում է օրենքի 8-րդ հոդվածը լրացնել եւս մեկ բացառությամբ։ 8-րդ հոդվածը ուղղակի տեղեկացնում վերաբերում է տեղեկատվություն ստանալու հարցման մերժման հիմքերին եւ արկա արդեն 5 հիմքերին առաջարկում են եւս մեկ հիմք ավելացնել, նշելով, որ տեղեկատվությունը կարող է մերժվել, եթե այն վերաբերում է բուսական եւ կենթանական աշխարհի հազվագյուտ տեսակների բազմացման վայրերին։ Էնպես որ ես խորհուրդ եմ տալիս օր առաջ հրաժարվել այս նախաձեռնությունից, հետ վերցնել, գնալ նախնական փուլ, գաղափար որպես առաջարկել, քննարկել, որպես գաղափար պատրաստ են քննարկել, բայց եթե այդ գաղափարը կլինի ամբողջական հայց, այսպես համակարգային համալիր փոփոխության, որտեղ 16 տարիների ընթացքում հավատացեք կուտակվել են շատ ավելի առաջնային խնդիրներ տեղեկատվության ազատության օրենսդրության վերաբերյալ, օրինակ էլեկտրոնային եղանակով հարցում դիմելու ընթացակարգերը, դրանք չեն կարգավորվել ընդհանրապես բուն տեղեկատվության ազատության մասին օրենքով։ Միջդեռ դա շատ կարևոր հարց է եւ դուք երևի ամեն օր հարյուրավոր հարցումներ եք ուղարկում հենց էլեկտրոնային եղանակով, ցավոք դրանք բուն օրենքով կարգավորված չեն։ Տիկին Դոդոյան, դուք նաև կասկած եք հայտել, որ գործող օրենքով օրենքում շրջակա միջակայքի նախարարության այսպիսի փոփոխությունները ձեռնարկվում են դրամաշնորային ինչ որ ծրագրի շրջանակում ունեցած սպարտավորություններից, սպարտականություններից դրդված, դա պարզապես կասկած է, թե ինչ որ որոշ աղբյուրներ ստացված, այո, առարկայական որոշ աղբյուրներ ստացված տեղեկատվության վրա, դրա համար թեև շատ ընդհանրական է ձևակերպել իմ գրառումը Facebook-ում, այնուամենայնիվ մենք կասկածներ ունենք, որ այո, ինչ որ ենթադրամաշնորային ծրագրի շրջանակում պարզապես ստանձնել են պարտավորություն եւ հարկադրաբար, այսպես անակնկալի նման ամանորից առաջ փորձում են մատուցել հանրությանը, ինչը նույնպես մերժելի եմ համարում, բայց չէի ուզենա դրա վրա մենք ավելի շեշտադրումը դնենք, այլ ավելի կուզենայի, որ քանի որ խաթարվել է բուն առողջ երկխոսության կանոնները այստեղ, ես կուզեի հենց դրա վրա շեշտը դնել, որ չի կարելի համարել, որ իդրաֆթը հենց սահմանված է նախատեսված այդ նպատակով, այնտեղ դրել ենք եւ մեր գործը համարել ավարտված։ Ընդ որում, իդրաֆթում հրապարակել է նախագծերի պետք է տեղի ունենա առնվազն 15 օր առաջ եւ ցավոք բոլոր գերատեսչությունները հենց այս նվազագույն ժամանակահատվածով են դնում։ Լավ, ասում եմ, դա նվազագույն ժամկետն է։ Հնարավոր չէ օրինակ 20 օր, 25 օր առաջ տեղել այստեղ դրանում տեսնում։ Դա էլ տեսնում եմ, որ մինչև վերջնաժամկետը չի մոտենում, այս նախագծերը չեն հրապարակվում, այս նախագծերի քննարկման այս հարթակում։ Միջդեռ սա շատ լավ հնարավորություն է պետության համար օր առաջ սկսելու հանրային քննարկումներ։ Այսինքն ինչքան շուտ սկսենք, այնքան շատ մարդ հնարավորություն կունենա իր մասնակցությունը ցուցաբերել օրենքների մշակման գործին։ Ժամկետները ընդհանուր սեղմ են իդրաֆտից հետո, եթե հավանության 15 օրյա ժամկետ է նվազագույնը, որը կարող է շատ ավելի երկար լինել, բայց ինչպես ասացի, պրակտիկան ցույց է տալիս, որ հենց 15 օրյա ժամկետով են դրվում։ Բավականին սեղմ է, որովհետև նախ պիտի իրականացվի հանրային իրազեկում, որպեսզի հնարավորն է շատ մարդ տեղեկանա, շատ կազմակերպություններ տեղեկանան եւ իրենց մասնակցությունը ունենան։ Այնուամենայնիվ հուսով այս կոնկրետ դեպքում մենք ունենանք այն իրավիճակը, որ նախարարությունը ուղղակի հետ կվերցնի եւ առանց լրագրողական կազմակերպությունների, ընդ որում ես այստեղ ամբողջական ցանկը ունեմ բոլոր նրանց, ովքեր միացել են, եւ նաեւ նախարարություն են ուղարկել այս հայտարարությունը եւ ստորագրություններով, այնպես որ հուսով եմ նրանք չեն կարող անտեսել այս կոչը, որին միտված է մեր այս հայտարարությունը։ Տեղեկատվության ազատության մասին այս օրենքի արդիականության նրա ներկայում լիարժեք չլինելու մասին եք դուք ակնարկում, իրականում ինչն է առավել թերի ներկայում կիրառվող ինֆորմացիոն տեխնոլոգիաների առումով։
Ես պետք է ասեմ, որ մեր պրակտիկան ցույց է տալիս, որ պետական մարմինները այն ամենայնիվ հակված են տեղեկատվություն տալ, բայց որոշ դեպքերում թերանում են մի շարք պատճառներով։ Օրինակ, շատ հաճախ ամենից հաճախ հնչող պատճառաբանությունը դրանք ժամկետներն են, որոնք սահմանված են օրենքով։ Հիմա տեսեք, պաշտոնյաներն ասում են, հնգորյա ժամկետը, որով սահմանված է օրենքը, շատ քիչ է։ Մենք չենք հասցնում հավաքել անշարժ տեղեկատվություն 5 աշխատանքային օրվա մասն է, բայց մյուս կողմից լրագրողներն ու ՀԿ-ներն էլ դժգոհում են ասում են, դա չափազանց երկար ժամանակահատված է, որովհետև մենք գործ ունենք տեղեկատվության հետ, այն մեզ պետք է հնարավորինս շուտ։ Բայց սա նշանակում է, եթե երկու կողմերն էլ դժգոհ են այս ժամկետից, ուրեմն սա այն լավագույն օպտիմալ ժամկետն է, որ կարող է ընտրված լինել օրենսդիրի կողմից։ Հաջորդ խնդիրը, ժամկետները ամենամեծ խնդիրն են եւ ամենահաճախ խախտվող խնդիրն է պետական կառույցների կողմից։ Հաջորդը դրանք անհարկի երկարաձգումներն են պատասխանի։ Օրենքն ասում է, որ մինչեւ 30-օրյա ժամկետ կարող է հետաձգվել պատասխանը, եթե անհրաժեշտ է կատարել լրացուցիչ աշխատանք, տվյալ տեղեկատվությունը հավաքելու, իմի բերելու եւ հարցման դիմողին ներկայացնելու համար շատ հաճախ չարաշահվում են։ Եթե պետք է ներգրավեն այլ հաստատություններ, գերատեսչություններ, այլ ստորաբաժանումներից, այլ հաստատություններից պիտի հավաքեն, բայց սա շատ հաճախ չարաշահվում է, ուղղակի իրենց ավելի հարմար վիճակում զգալու համար նրանք պարզապես ավտոմատ 5 օրը հենց լրանում է, ավտոմատ ուղարկում են երկարաձգման ժամկետը, ընդ որում գերատեսչություններից մեկն էլ կա, որ ցանկացած ովանդակությամբ հարցման դեպքում ինքը ավտոմատ ուղարկում է այս երկարաձգման կանոնը, ինչը նշանակում է իրենց լիազորության չարաշահում, որը նույնպես պետք է մերժելի լինի։ Երրորդ խնդիրը, ես կարծում եմ, դա պրոակտիվ հրապարակայնության թերի կատարումն է։ Ինչ է դա, երբ պետությունը ոչ թե սպասում է, որ մարդիկ լրագրողները իրեն հարցեր կուղեն, այլ սեփական նախաձեռնությամբ իր մոտ առկա տեղեկությունները հրապարակում է սոցիալական կայքերի միջոցով, պաշտոնական կայքերի միջոցով, բայց ցավոք գերիշխում է առ այսօր ավելի շատ սոցիալական ցանցերով հանրությանը իրազեկելու գործառույթը, միջդեռ թերի է իրականացվում բուն պաշտոնական որպես ռեսուրս, հա, պաշտոնական կայքերով տեղեկատվությունը համակարգված եւ ամբողջական քաղաքացիներին տրամադրելու պարտավորություն։ Այստեղ կոչ են կանոն, որպեսի կառավարությունը ավելի մեծ ուշադրություն դարձնի եւ այս ուղղությամբ նաեւ շատ լավ համագործակցություն է ձևավորվել կառավարության հետ։ Նաև շատ հաճախ խախտվում են նաև բովանդակությանը ներկայացվող պահանջները, պատասխանի բովանդակությանը։ Թվում է, թե ստացել ես պատասխան լրատվամիջոցների պարագայում, բայց ցավոք այդ պատասխաններից դրանք շատ ընդհանուր ձևակերպված են։ Նույն պատասխանը կարելի է դնել ցանկացած հարցման տակ եւ դա էլի շատ լավ կհամապատասխանի։ Ընդհանրական եւ կիսատ պրատ պատասխանները։ Դիցուկ լրագրողը հարցրել է 5 հարցադրում է արել 1 հարցմամբ, պատասխանը լինում է օրինակ 1 բարբերությամբ եւ հիմա լրագրողը պիտի կռահի, թե հասկանա, թե պարբերության որ հատվածը, որ հարցի պատասխանն է, ինչը նույնպես օրենքի խախտում է, բայց այս իմ նշած խախտումների մեծ մասը կապված է նաև օրենքի չիմացության, այս ընդհացակարգային կանոնների չիմացության, որը կարծում եմ հեշտ լուծելու նաև խնդիր է։ Շրջակա միջավայրի նախարարության այս ձեռնարկումը մի կողմ ընդհանուր առմամբ ինչ գործընթաց ու միջոցով եւ ինչ ժամկետներում կարելի է ձեռնարկել օրենք ավելի արդիականացնելու համար։ Նախաձեռնությունը պետք է լինի բացառապես քաղաքացիական հասարակության կողմից, այսինքն գլխավոր գործող անձը պետք է լինի քաղաքացիական հասարակություն։ Սա մեկ, չպետք է գա նախաձեռնությունը կառավարության կողմից։ Քաղաքացիական հասարակությունը պետք է ակտիվ, սերտորեն համագործակցի ազգային ժողովի падգամավորների հետ, այսինքն շատ մեծ կարևորություն եմ տալիս այստեղ parlamenti դերը։ Քաղաքացիական հասարակությունը parlamenti համատեղ պետք է աշխատանքային խումբ ձևավորեն, որը կարող է աշխատել օրենքի համալիր բարեփոխման ուղղությամբ, կարող են նաև ներգրավել ավել կառավարության, բայց կառավարությունը չպետք է ստանձնի նախաձեռնողի եւ առաջնային գործառույթ այստեղ, այլ պետք է լինի ուղղակի գործընթացի մասնակից, այնպես ինչպես մյուս բոլոր մասնակիցները, բայց դա էլ եմ կրկնում քաղաքացիական հասարակության նախաձեռնությամբ համակարգման ներքո բացառապես։ Եվ վերջին հարցն էլ, պետք է առիթից օգտվեմ, խնդրեմ ամփոփեք 2019 թվականը տեղեկատվության ազատության առումով, իհարկե գիտենք, որ ավելի պատկերավոր դուք դա անում եք մրցանակաբաշխության միջոցով, բայց խնդրեմ մի քանի խոսքով ձեր դիտարկումները։ Այո, մրցանակաբաշխությունը պլանավորել ենք իրականացնել դեկտեմբերին, բայց դա կանենք հունվարին արդեն, եւ դա հնարավորություն կտա ամփոփել ամբողջ 2019 թվականի լավ եւ վատ աշխատող կառույցների աշխատանքը, ինչպես նաեւ ամենահակտիվ հասարակական կազմակերպությունների եւ լրագրողական կազմակերպությունների աշխատանքը գնահատել։ Բայց այսպես, եթե ընդհանրական գնահատում տամ, այնուամենայնիվ կա դրական առաջընթաց մեր ոլորտում։ Այո, կառավարությունը ել ավելի մեծ ոգևորությամբ է փորձում իրականացնել հրապարակային աշխատանք, բայց լի է
են նաև բազմաթիվ նորահայտ խնդիրներ, որոնք ասենք մի քանի տարի առաջ ուղղակի բացակայում են եղել։ Տեխնիկական խնդիրներ։ Մեկ օրինակ չէ, եթե նախկինում մեծ թիվ էին կազմում օրինակ անպատասխան մնացած հարցումները, մոտ ասենք ամեն երրորդ հարցումը գրեթե մնում էր անպատասխան, հիմա այդ թիվը կտրուկ նվազել է։ Բայց դրա փոխարեն աճել են, ինչպես ասեցի, կիսատ, պրատ, շատ ընդհանրական ձևակերպումներով անորոշ պատասխանները, որոնք հավասարն նրան, որ չեն պատասխան։ Այսինքն այն հանույն հարցումը, ինչ անցյալ նախկինում կարող էին ուղղակի անտեսել չպատասխանել, հիմա այն ու ամենայնիվ պատասխանում են, բայց փաստացի քաղաքացին իր տված հարցադրումների պատասխանները չի ստանում։ Սա նոր մարտահրավեր է, որի դեմ պետք է պայքարել և որոշակի բարեփոխումներ իրականացնել։ Ժամկետները և եղել և մնում են ամենալուրջ խոչընդոտը, բայց հատկապես պրոակտիվ հրապարակայնության առումով մենք հիմա համագործակցում ենք կառավարության հետ, փորձելով ցույց տալ հատկապես թե պաշտոնական կայքերում ինչն է թերի, ինչն է անդրաժեշտ բարեփոխել, ինչ կոնկրետ ռեկոմենդացիաներ ենք անում կառավարությանը և հուսով ենք դրանք մոտ ապագայում կյանքի կկոչվեն։ Բայց վերջին ամենամեծ այսպես աղմուկ հանած իրադարձությունը ես կուզեի հիշատակել, դրանք Դալմայի այգիների վերաբերյալ տեղեկատվական մեծ արշավն էր, որ կազմակերպեցինք մենք, մեր կազմակերպությունը և մեր ենթադրամաշնորհարու կազմակերպությունը համատեղ, տասնյակ հարցումներով ողողել ենք, հեղեղել ենք և կառավարությանը, և քաղաքապետարանին, և Հայանտարին, փորձելով պարզել ի վերջո, թե ինչ է տեղի ունեցել Դալմայի այգիների հողատարածքների հետ, ի վերջո ինչու են զրկվել այս տարածքները հատուկ պատմամշակութային արժեք ներկայացնող հողատարածքների ցանկից 2004 թվականին, և հանգեցինք մի իրավիճակի, որ ինքը պետությունն է հաճախ որոշ կարևոր հարցերի շուրջ չի տիրապետում լիարժեք տեղեկատվության, կամ տիրապետում է խիստ հակասական տեղեկությունների, որոնք անձնային ինչ-ինչ շահերով պայմանավորված, ուղղակի ավելի լավը չունենան կամ կիսատ պրատ ունենան, որը ձեռնտու է ինչ-ինչ անձնական շահերին։ Եվ դրա վառապացույցը հենց այդ Դալմայի հողերի հետ կապված սկանդալներ, երբ որ մենք հարցումներ ենք անում տարբեր մարմինների, և ստացված տեղեկությունների համադրությունը ցույց է տալիս, որ ուղղակի հակասական տվյալներ են, մեկը մեկի վրայից փորձում է պատասխանատվության բեռը հանել, ի վերջո հասկացանք, որ պետությունը կարիք ունի համակարգված, համալիր քայլ անելու և հասկանալու, ինչ ունենք այս տարածքում, ինչ տեղեկությունները մեզ անհրաժեշտ, որպեսզի գոնե պահպանվի այն, ինչ է մնացել, այն պատմամշակութային արժեքները, որոնք դեռևս պահպանվել են։ Թե այս ուղղությամբ, թե ընդհանուր, վստահ եմ, որ որոշակի կարգավորումներ ի վերջո կարվեն, հուսով ենք։ Շնորհակալ եմ Տիկին Դոյդոյան, հիշեցնեմ հեռուստահաղորդողին, որ զրուցեցի ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդոյանի հետ։